Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրընկալել եմ իրավապաշտպան Նինա Կարապետյանցին և փաստաբան Գևորգ Դավթյանին, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Անցումային արդարադատության, բարևարկության, խնդիրների ու վեթինգի հնարավորությունների, այսպես կարելի ասել, վերաբերյալ մասնագիտական քննարկում տեղի ունեցավ։ 5 տասնյակ շահագրգիռ կամ 5 տասնյակից ավելի շահագրգիռ կողմերի կազմակերպությունների մասնակցությամբ Տիկին Կարապետյան, դուք այդ քննարկմանը ներկա եք եւ ամենաակտիվ մասնակիցն եք։ Այո, ես հետևել եմ։ Որովհետեւ մնացածն էին ակտիվ, բայց մենք էլի խոսում ենք նույն բանի մասին։ Ես կասեի հերթական մեծ հանդիպումներ, որովհետև այսպիսի հանդիպումներ լինում են պարբերաբար։ Պարբերաբար են լինում։ Պարբերաբար ասելով հեղափոխությունից անմիջապես հետո պարբերաբար լինում են հանդիպումներ, գուցե ծավալի առումով հա, իսկապես սա շատ մեծ էր, իսկապես մեծ էր, եւ իրապես կային մարդիկ, ովքեր ունեին նաև հակառակ տեսակետներ, ի սկզբանե ունեցել են տարբեր տեսակետներ, այդ իմաստով սա կարևոր հանդիպում էր։ Առհասարակ գիտեք, հանդիպումները իրականում կարևոր են, մենք պիտի կարողանանք խոսենք, լսենք, քննադատենք, համաձայնվենք ու ի վերջո գանք համաձայնության, առանցքային հարցը երբ եւ ինչպես պետք է վեթինգ իրականացվի ի վերջո։ Արդարադատության նախարարը, եթե չեմ սխալվում, նշեց, որ գոնե այսօր վերջ կդրվի 3 տարի չարչրկված այս թեմային, վեթինգ լինելու է թե ոչ։ Իրականում վերջակետ դրվեց թե ոչ։ Իրականում ոչ, որովհետեւ սա քաղաքական որոշում է եւ լինի Անդրեասյանը, լինեմ ես, լինի իմ շատ սիրելի գործընկեր Դավթյանը, ով ուզում է լինի այդ շատ քննադատածներից, օրինակ չեմ Արտուրը Սակունց, ով ուզում է լինի։ Եթե չկա քաղաքական կամք եւ որոշում անել համապարփակ, ընդլայնված, խորքային, բովանդակային, անցումային արդարադատություն եւ ոչ թե մեկ դետալ էնել տենց կիսատ չի լինելու։ Այնպես որ այս ողջավորությունը ես առանձնապես չեմ կիսում, այլ խնդիր է, որ մենք շարունակելու ենք պահանջել լինի այս իշխանությունը թե ցանկացած այլ իշխանություն, որովհետեւ բոլոր այն երկրներում փաստը մնում է փաստ։ Բոլոր այն երկրներում, որտեղ տեղի են ունեցել նմանատիպ գործողություններ կամ պատերազմներ կամ ավելի ծանր հետևանքներ, հա, մեր պարագայում եղել էր այսպես սովետի փլուզում եւ սովետից դուրս գալ այդ տխուր բոլոր հետևանքներով, մենք պիտի տանք գնահատական եւ այն երկրները, որոնք որ տվել էին այդ գնահատականը, այսինքն ինվենտարիզացիա էին արել խնդիրների, հասկացել են որտեղ ա եղել խնդիրները, որոշում էին կայացրել թե ինչ գործիքակազմով անցումային արդարություն պիտի անցկացրել են, այդ երկրները ի վերջո մի քիչ լավ, մի քիչ վատ, բայց ինչ որ դրական արդյունք ունեն։ Մենք 4-րդ տարին հետևողական դոփում ենք տեղում, մենք միջև հիմա քննարկում ենք հեռանկարները։ Ինչի հեռանկարները մարդ չի հասկանում։ Մենք պիտի հասկանանք ոչ թե քննարկենք այսօր ամենայն հարգանքով իմ գործընկերոջը, հանկարծ թող չնեղանա, այնտեղ այդ բառը ես վերցրել եմ զեկույցներից մեկով, ինքը զեկույցը բովանդակային շատ հետաքրքիր է, շատ կարևոր է, բայց խոսքը նրա մասին է, որ մենք իրապես այսօր քննարկում ենք դեռ հեռանկարները, ու մեզ համոզում են, որ 1, 2, 3, 4 դեպքը, որոնք դատավորների խնդիրներ են բարձրաձայնվել ԲԴԽ-ում, դա վեթինգի սկիզբն ազդարարվել։ Դա իրականում այդպես չի, որովհետև ինքը համակարգային համապարփակ պիտի լիներ եւ պիտի sense կոմպլեքս հարցերը լուծեին, որովհետև եթե նկատել եք, բոլորը դժգոհում են բոլոր ոլորտներում։ Մենք պիտի ունենանք հիմա արդեն սկսված, ազդարարված լուստրացիայի գործընթացը, որտեղ բոլորը ասում են, ով ում վրա մատով ցույց է տալիս, շպիոն է, ստեղի ագենտ է, անդեղի ագենտ է։ Ամառ վերջ պիտի հասկանանք ով ում ագենտն է, թե չէ։ Եթե այս երկրում կան ագենտներ, իսկ այս երկրում կան ագենտներ, մենք բոլոր ագենտների ճանապարհները պիտի փակենք։ Այդ ագենտները չպիտի հայտնվեն բարձրաստիճան պաշտոններում, այդ թվում նաև դատարաններում, այդ ագենտները չպիտի հնարավորություն ունենան քաղաքական բարձր պաշտոններ զբաղեցնելու։ Մենք պետք է մաքրենք այս համակարգը, այս երկիրը պիտի բոլոր ագենտներից մաքրվեն։ Եթե ինչ-որ մեկը համարում է, ես գիտեմ, որ մեզ համարում են ագենտներ, այնուհետ մեզ էլ հանեք։ Եթե կարողանում եք ապացուցել, որ մենք ագենտներ ենք, մեզ էլ հանեք։ Բայց համակարգը պիտի մաքրվի, երկիրը պիտի մաքրվի, մենք պիտի իմանանք ով է Դավթյանը, ով է Կարապետյանցը, ով է Աղաբեկյանը, եւ պիտի հասկանանք մենք ներկաներից իրավունք ունենք բարձր պաշտոններ զբաղեցնել, թե իրավունք չունենք։ Վերջապես հոգնել ենք, ոնց կարելի է, ասենք ԱԱՑ-ի տնօրենին գործից հանեն, ասում են, կարող է պատահի ինքը всё-таки ագենտ է։ Այդ ագենտեր
համապատասխան գործ հարուցեք։ Չի կարելի, սա խաղի մանիպուլյացիա է եւ ամենաէժանագին մանիպուլյացիա արդյունք, որի հետևանքով մենք եւ պատերազմը պարտվեցինք, եւ դատական համակարգում չունեցանք կարևոր գործերով նորմալ արդյունքներ, հա, արդարադատություն չունեցանք, կապ չունի, կնստեր, չէր նստի։ Կարևորը իրականացվեր արդարադատություն։ Բազմաթիվ քրեական գործեր են տապալվում ու տապալվում են սենց հետևողականորեն։ Այս բոլոր հարցերի լուծումը լինելու է լյուստրացիան, կարևորագույնը գնահատականը, լյուստրացիան, վեթինգը եւ անցումային արդարության այլ գործիքակազմերի այդ գործիքներ։ Տիկին Կարապետյան, արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանն ասում է, որ վեթինգը սկսվել է ԲԴԽ-ի օբյեկտիվ ճիշտ աշխատանքի շնորհիվ, բայց եթե չեմ սխալվում, այդ քննարկման ժամանակ դուք միտք էիք արտահայտել, որ այնիշ տեղի է ունենում, սա վեթինգ չէ, անգամ մասնիկը չէ դրա։ Իրականում ինչ է տեղի ունենում։ Ես ձեր խոսքից նաև հասկացա այն մի քանի դատավորների լիազորությունները, որ ԲԴԽ-ն կասեցրեց, դա եւս վեթինգ չէ։ Դա ուղղակի ուզում եմ հիշեցնել, դա օրինական գործընթաց է պարզապես։ Անկեղծ ասած, ես մի փոքր ոնց որ հետ եմ մնացել, չեմ հասցնում բոլոր գործերին հետևել մանրամասն, բայց ես կփորձեմ ժամանակը վերականգնել ու հասկանալ, թե կոնկրետ գործերով իրավանում հետապնդում կա թե չկա, դա իրապես արդարացված է թե չէ, բայց առաջինը նմանատիպ գործերով, նմանատիպ իրավիճակներում մի դեպքում գործերը հարուցվում են, այսինքն այդ կարգապահական գործընթացները հարուցվում են, մի դեպքում չի հարուցվում։ Պատասխան, բացատրություն չունենք ինչի չի արվում։ Արդեն խտրականություն կա։ Արդյոք բոլոր, ոնց ասեմ, սենց թիրախային ու կարևոր գործերով արեցին։ Օրինակ, Եվրոպական դատարանից եկան որոշումներ, որոնցում ակնհայտ էր, որ կար խախտված իրավունքներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ քննիչի դատախազի դատավորների կողմից։ Բարեհաջող փառահեղ ապրում են այդ մարդիկ համակարգում։ Ու մենք ակնկալում ենք ընդամենը երկու բան եմ ասում, խտրականը մի դեպքում, որտեղ հարցումը չի հարցում եւ ունենք արդեն Եվրոպական դատարանը, որը կարծում եմ թե կասկածից դուրս է, որովհետեւ հայերի ձեռը այնտեղ հենց այդպես լավ չի հասել, ասում որ մեր նման աշխատեն կկասկածենք, բայց չենք կասկածում։ Այս երկու ընդամենը գործոնով կարելի է հասկանալ, որ չէ, մարդ չի սկսվել, մարդիկ շարունակում են աշխատել, երբ որ դու ունես ձեռքի տակ փաստաթղթեր, մանավանդ օրինակ մարտի 1-ով եկավ, հա, կամ սեփականություն զրկելու որոշումներ եկան, բա ոչ մեկ չի ուզում հարց տա 1,200,000 թե եվրո։ Հայաստանի Հանրապետության հարկատուները վճարել են մեկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի իր խախտված իրավունքների համար։ Այդ գործի շրջանակներում որևէ մեկը պատասխան տվել է, թե չի տվել ու չի տալու, որտեղ մենք վեթինգ չենք սկսել։ Իսկ նախկինում ովքեր որ չեն հիշում, ուղղակի հիշեցնեմ։ Ժամանակին, ոնց որ թե շատ խոսեցի, հա, կներեք կոլեգա, ժամանակին Անդրեասյանը եւս հնարավորություն կա ձեռենք։ Ժամանակին հանցավոր ռեժիմի ժամանակ կային դատավորներ, որոնց լիազորությունները դադարեցվում են, որոնց վերաբերյալ քրեական գործեր էին հարուցվում, որոնք հայտնվում են քրեակատարողական հիմնարկներում, այդ թվում նաև կաշառք վերցնելու չգիտեմ։ Ճիշտ է, միշտ չի որ դա եղել է արդարացի, դրանց մեջ եղել են նաև դեպքեր, երբ դա հետապնդման էլեմենտներ ա ունեցել եւ այսպես արդարացի պատվիրված որոշում չկայացնելու արդյունք են մարդիկ դուրս թռել համակարգից, բայց հակառակն էլ ա եղել։ Բոլորս էլ ովքեր համակարգում աշխատում են, հիշում են այդ անունները չտան, որ մարդիկ արդեն այս պատիժը կրել են կամ գործից դուրս են եկել, բայց եղել են այդ դատավորները, եղել են այդ դատախազները, եղել են այդ քննիչները։ Հիմա մեզ եկել են ասում են, որ մենք sense բնականon ընթացքով ինչ որ բան են գնում 1 2 3 4 5 դա բան չի։ Առաջինը մի հատ էլ ասեմ ու վсё։ Եվ մի բան էլ, հա, համակարգը այդ process-ը բոլորի համար, բոլոր խաղացողների համար պիտի ընկալելի լինի, պիտի կանխատեսելի լինի, դատավորը պիտի իմանա իրան ինչա սպասվում, սենց սպոնտան մի օր էս որոշեն, մի օր այն որոշեն, տենց չի լինելու։ Դատավորը կարևորագույն պաշտոնա մեր երկրում, ինքը բացառիկ դերակատարություն ունի եւ ինքը պիտի բացառիկ պաշտպանվածություն ունենա։ Այսօր դատավորը չի հասկանում իրանից ինչ են ակնկալում, մոտավորապես հասկանում արդարադատություն իրականացնել են սպասում, բայց նաեւ չի հասկանում թե իրա որ գործողության համար կպատժեն, որի համար չեն պատժի։ Այդ անկանխատեսելիությունը դատավորների համար իրանց ցայտնոտի մեջ է գցում ու չեն բացառում, որ նաև այդ իրավիճակը, այդ անորոշությունը կարող է բերել նրան, որ համակարգը դիմադրի, որտեղ առաջ վատ էր, կայուն վատ էր, շատ վատ էր, բայց գոնե կայուն էր։ Հասկանում են իրանցից ինչ են ուզում։ Մեծ մարդիկ չեն հասկանում իրանցից ինչ են ուզում։ Всё։ Պարոն Դավթյան, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջանգիրյանը այդ հանդիպմանը նշեց, որ մաքրման զտման գործընթացը պետք է վերաբերվի նաև փաստաբաններին։ Փաստաբանների պալատի նախագահի
պատասխանը Ջանգիրյանի այս մտքին չուշացավ։ Նա գրել էր, որ փաստաբանական համայնքի վեթինգի փաստաբանական համայնքի վեթինգը միջամտություն է փաստաբանական ինստիտուտի անկախությանը։ Նման մոտեցումը մտահոգիչ է եւ չի բխում փաստաբանական ինստիտուտի միջազգային փաստաթղթերով ամրագրված եւ սահմանադրությամբ երաշխավորված կարգավիճակից։ Ես կարծում եմ նաեւ ձեզ համար էր սպասելի, որ Ջանգիրյանի խոսքին պետք է հաջորդի փաստաբանների պալատի նախագահի նման տեքստով բովանդակությամբ, հա, խոսքը։ Միանշանակ, գիտեք, նախ առաջին հերթին, երբ որ մենք փաստաբանական ոլորտից խոսում ենք, կամ ցանկացած անձ երբ որ խոսում է, մենք առաջին հերթին նայում ենք, թե նա ինչ դիրք է զբաղեցնում, եւ մենք տեսնում ենք, որ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարն է, հետեւաբար այստեղ բնականաբար չէր ուշանա փաստաբանների պալատի, ոչ միայն պալատի նախագահի, այլ նաեւ բազմաթիվ փաստաբանների արձագանքը, որովհետեւ կան Facebook-յան կամ սոցիալական այդ ցանցերում տիրույթներ, որտեղ փաստաբանները հրապարակային շփվում են եւ իրենք նույնպես այդ խոսքերը քննադատական են արժանացրել, այսինքն ըստ էության դա չի ընդունվել այնպես, միգուցե ինչպես որ միգուցե Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարը նկատի ունեցել։ Այսինքն եթե այդ մասին խոսում այն անձը, որը ըստ էության որևէ ձևով չպետք է ըստ միջամտություն ունենա փաստաբանական հարաբերությունների մեջ, դա բացասական ձևի ընկալվել եւ ինչ որտեղ բնական է նաեւ նման արձագանքը, սակայն Դուք համաձայն եք, որ փաստաբանները եւս պետք է զտման Ես ընդհանրապես համաձայն եմ, ոչ թե ես ընդհանրապես համաձայն եմ, որ փաստաբանների պալատ հասկացությունը, որ այսօր կա, չպետք է լինի միակը, որովհետեւ այդ կերպ մենք չենք ունենում մրցակցություն, չենք ունենում հակակշիռների զսպումների մեխանիզմ եւ այդ կերպ բնականաբար մենք ունենում ենք բացասական կարծիք նաեւ փաստաբանների պալատի նկատմամբ, օրինակ եթե նախկինում փաստաբանների պալատի նախագահ կուսակցություն ստեղծեց, այնուհետեւ խորհրդի, եթե չեմ սխալվում, մեկ անդամ կուսակցությանը անդամագրվեց, կային փաստաբաններ, եթե չեմ սխալվում, նույնպես կուսակցական գործունեություն սկսեցին իրականացնել, դա բնականաբար որևէ ձեով դրական որևէ միտում չի կարող ունենալ, դա բացասական է, որովհետեւ փաստաբանը իսկապես անկախ, անաչառ եւ ազատ պետք է լինի ցանկացած իրավիճակներում։ Եվ այդ առումով է, որ հենց նույն փաստաբանների պալատի այսօր նախագահը քննադատում է Բարձրագույն դատական խորհրդի, ոչ թե քննադատում է, չի ընդունում այդ հայտարարությունը եւ դիտում է որպես միջամտություն։ Այո, սակայն եթե մենք ասում ենք, պետք է ամբողջական ասենք։ Այս դեպքում եկեք մենք ինքներս մեզ վերանայենք եւ հասկանանք, իսկ ինչու փաստաբանների պալատը պետք է միակը լինի, իսկ ինչու ես պետք է ստիպված անդամագրվեմ այդ փաստաբանների պալատին, երբ որ օրինակ ես բազմաթիվ դրվագներով համամիջ եմ փաստաբանների պալատի ոչ թե փաստաբանների, այլ փաստաբանների պալատի վարչակազմի գործունեության, օրինակ փաստաբանների պալատի խորհրդի գործունեությանը։ Այն առումով, որ շատ դեպքերում փաստաբանների պալատը իսկապես դրսևորում է քաղաքական մոտեցումներ, որը իմ կարծիքով ընդունելի չէ, եւ հետեւաբար այս առումով ես չեմ ուզում անդամագրվեմ այդ փաստաբանների պալատին։ Եվ այսօր ես չունեմ այլ ընտրության իրավունք, ես պետք է այդ պալատի անդամը լինեմ։ Դրա լուծումը կարծում եմ այդքան էլ հեռու չէ եւ այդքան էլ դժվար չէ։ Թեև մենք դեռևս, եթե չեմ Փաստաբանների պալատի այլընտրանքը ո՞րն է պետք է լինի։ Փաստաբանների նայեք, փաստաբանության մասին օրենքով փաստաբանական հարաբերությունները կարգավորող միայն համապատասխան մարմինը հանդիսանում է փաստաբանների պալատը։ Որևէ այլ մարմին մենք չունենք։ Սահմանադրության մեջ որևէ նման սահմանափակում չկա։ Սահմանադրությունը հստակ տալիս է փաստաբանության անկախության, ազատության եւ ընդհանրապես առանց խտրականության գործունեության իրավունքը։ Մնացածը կարգավորվում է համապատասխան օրենքով։ Եվ եթե մենք այսօր փաստաբանության մասին օրենքում օրինակի համար առաջարկ մտցնենք, փոփոխություն կատարվի, որ օրինակ ցանկացած անձ իրավունք ունի միավորվելու իրեն իր ընտրությամբ համապատասխան միությունում, այսինքն դա ոչ միայն լինի փաստաբանների պալատ, այլ լինեն այլ միություններ եւս, որոնք ունենան հավասար կարգավիճակ, օրինակի համար օրենքում տրվի, ենթադրենք 150-200 հոգի փաստաբաններ կարող են հավաքվել համապատասխան չափորոշիչների արկայության դեպքում նույնպես գրանցել որպես միություն եւ ունենան նույն լիազորություններ, ինչ որ ունի փաստաբանների պալատը։ Այս դեպքում մենք գործ ունենք արդեն իսկ որոշակի մրցակցության պալատների միջև եւ որևէ ձեով, եթե որևէ կառույց փորձի անգամ քաղաքական կամ այլ ոչ փաստաբանական գործունեություն իրականացնի, գոնե հայտարարություններ անի, այս դեպքում փաստաբանների պալատի անդամները իրենք կորոշեն արդյոք դրանք մնում են որպես անդամ այդ միությանը, թե ոչ, թե գնում են այլ տեղ։ Այդ կերպ մենք կարողանում ենք լուծել, բայց եթե մենք այդպես դնենք վեթինգ անենք, այսինքն պետական մարմինը բնականաբար որևէ ձևով լծակ չի կարող ունենալ փաստաբանների պալատի նկատմամբ ազդեցություն գործի։ Ազդեցությունը կարող են գործել փաստաբանները անմիջապես իրենց ընտրությամբ, նաև իմ ասած ձևով, երբ որ օրինակ ես կամ կարծում եմ գոլեգաներից շատերը որ կողմ են, որ ստեղծվեն նաև մեկից ավելի միություններ, ընդ որում դրանց քանակը չպետք է սահմանափակվի։ Տեսեք, եթե մենք սկսենք միությունների քանակը սահմանափակենք, ասենք գիտեք, օրինակ Հայաստանում
իրականում պետք է լինի 3 միություն։ Դա այդպես չի կարող լինել, որովհետև այս դեպքում մենք այլ խտրականության ենք հանդիպում։ Ինչու 3-ից ավել ոչ, բայց մինչև 3-ը լինի։ Այսինքն պետք է դա ազատ թողնվի եւ պետք է հաշվի առնվի, որ յուրաքանչյուր տարի մենք ունենում ենք փաստաբանների էջ։ Այսինքն եթե մենք ի սկզբանե ունեինք 100, 150, 200, 300 եւ այդպես շարունակ, մենք այսօր ունենք 2000, եթե չեմ սխալվում, գործող փաստաբան եւ միգուցե ավել եւ եթե ընդհանուր վերցնենք մոտ 3000-ի մոտ արդեն փաստաբաններ են հասնում, որոնցից որոշակի մասը այս կամ այն պաշտոն զբաղեցնելու առումով կասեցված է եւ այլ պատճառներով նրանք դեռևս գործունեություն չէին իրականացնում։ Այսինքն անգամ քանակային աճն է դրան բերում։ Ըստ էության ես 10 տարի առաջ ստանում էի փաստաբանների պալատից նույն չասեմ ծառայությունները, նույն հայտարարությունները, այսօր նույնպես նույնը ես ստանում եմ։ Այսինքն որևէ տարբերություն չկա, բայց փաստաբանների պալատը ըստ էության անդամագրվել է շատ ավելի շատ փաստաբաններով։ Եվ այս դեպքում, երբ որ փաստաբանների պալատի խորհուրդը այս կամ այն ձևով հայտարարություններով է հանդես գալի, որը թողից ներեն հարգելի խորհրդի անդամները, որը իմ ընկալման բազմաթիվ արդենից դրվագներում դրանք ավելի շատ քաղաքական հայտարարություններ են, քան թե փաստաբանական, դա բնականաբար իմ համար ընդունելի չի այդպիսի մարմնի գործունեությունը, հետեւաբար, եթե ես հնարավորություն ունենամ ընտրելու, ես հաստատ կընտրեմ այլ մարմին։ Ասեմ ավելին, այստեղ կա այլ խնդիր եւս։ Եթե օրինակ ունենք երկու միավորում, փաստաբանների պալատ եւ երկրորդ փաստաբանների պալատը կամ անունը, չգիտեմ, ինչ որ մի անվանումով, այս դեպքում արդեն մեկը մյուսով կփորձի այնպես իր գործունեությունը կարգավորել նաև հայտարարությունների համատեքստում, որ հանկարծ այսպես թե այնպես իր փաստաբանների անդամների համար որոշակի խոչընդոտներ չառաջացնի։ Այս դեպքում նա միայնակ է եւ ինչ ուզի կանի, դու ստիպված անդամագրվելու ես այդ միությանը։ Հարցը միայն այդ անդամավճարներով չի պայմանավորված, մենք յուրաքանչյուր ամիս փաստաբանը գործող փաստաբանները պարտավոր են 5000-ական դրամ անդամավճար վճարել եւ եթե այդ վճարները դու չես վճարում, կարող են քո նկատմամբ կարգապահական վարույթ հարուցել։ Անկամ թվաբանական հաշվարկով եթե հաշվեն, դրանք գումարներ են, որոնք տարեստարի ամեն դեպքում աճողական միտում ունեն, սակայն ըստ էության ծառայությունների նույն ձևի են տրվում փաստաբանների անդամներին։ Դրա համար միակ ըստ էության, թեկուզ եկեք ասենք իրավիճակային լուծում, թեկուզ եթե սա իրավիճակային լուծում է, ապա մենք պետք է գնանք այդ ճանապարհով փորձենք հավասարակշռել փաստաբանների միությունների վարչական համապատասխանաբար կառույցների գործունեությունը եւ անաչառությունը, որովհետեւ որևէ մեկը չհելնի ասի, որ փաստաբանների օրինակ պալատի նախագահը, գիտեք, ինչքան քաղաքական հայտարարություն արեց, կամ խորհրդի անդամը քաղաքական հայտարարություն արեց, կամ օրինակի համար փաստաբանների պալատի ընտրություններ, որ տեղի են ունենում, օրինակ կոլեկտիվ որոշակի ցուցակագրվում են արում, որտեղ օրենքում հակասություն չկա եւ մարդիկ գնում են այդ ցուցակային ընտրության են մասնակցում։ Այստեղ կարծես թե այդ ինստիտուտի որոշակի էլեմենտներ սկսում են չաշխատել, որը հիմնականում վերաբերում է անկախությանը եւ անաչառությանը։ Տեսեք, եթե ես փաստաբանների պալատի համապատասխանաբար վարչական մարմնի ղեկավարի պաշտոն եմ զբաղեցնում եւ եթե ես հրապարակային իմ քաղաքական դիրքորոշումը հայտնում եմ, ինքս ինքան ես ազդեցություն եմ ունենում նաեւ մյուս փաստաբանների վրա, ավելին ասեմ, ես այստեղ տարբերություն եմ դնում վստահորդների միջև։ Եթե վստահորդը լինի օրինակի համար ոչ իմ քաղաքական ուղղվածությամբ եւ գա դիմի փաստաբանական ծառայության համար, բնականաբար ես կունենամ այլ մոտեցում կամ չեմ վերցնի այդ գործը կամ վերցնելուց հետո հավանական է, որ ես չեմ գործի ի նպաստ այդ վստահորդի շահերի, այնինչ իդեալական դեպքում փաստաբանը, ինչպես շատ մասնագետներ, օրինակ բժիշկը, անկախ դրանից թե ով է պացիենտը, տվյալ դեպքում վստահորդը, պետք է որևէ առանց խտրական մոտեցում ցուցաբերի եւ նա շահերը ներկայացնի ցանկացած իր հարաբերություններում։ Օրինակ կարող են նաեւ վստահորդը մոտիկանա, ասի, որ այս քաղաքական կուսակցությունը իր իրավունքները խախտել է եւ այնինչ դու այդ քաղաքական կուսակցության օգտին հայտարարություններ ես անել։ Այսինքն դու ինչ պետք է անես, պետք է վերցնես այդ գործը թե ոչ, չվերցնելու իրավունք չունես, եթե բոլոր պայմանները բավարարում են, որովհետեւ փաստաբան այն անձ է, որը պետք է անկախ, անաչառ եւ առանց խտրական սպասարկի եւ ներկայացնի իր վստահորդների շահերը։ Հետեւաբար այս դեպքում ես կարծում եմ լուծումներից մեկը Ես կարծում եմ, որ դա այս իրավիճակային լուծումներից մեկը մի քանի միությունների ստեղծումն է, հետագայում կտեսնենք, որ միությունը ավելի իր գործունեությամբ կդրսևորվի, իր գործունեությամբ կներգրավի ավելի շատ փաստաբաններ։ Այստեղ մեկ խնդիր է առաջացնում, շատ են բարձրաձայնում դպրոցի հարցը, փաստաբանական դպրոցի, կամ փաստաբանը ինչպես պետք է դառնա, ում տրվի։ Ես կարծում եմ, սա պետք է հավասարազոր լինի, այդ միությունները պետք է իրենց կոլեգիալ մարմնով համապատասխանաբար խորհուրդ ձևավորեն, որոնք բոլորն էլ պետք է մասնակցեն փաստաբանների ընդունելությանը, այդ փաստաբանների փաստական դպրոցների քննություններին եւ այլն։ Այսինքն որևէ տարանջատում որևէ մեկին առավելություն չպետք է տրվի։
Կարծում եմ այս կերպ մենք ավելի կզսպենք, սակայն եթե ցանկացած պաշտոնյա, երբ որ այս կերպ նման հայտարարություններ անես, որ օրինակ փաստաբաններում նույնպես վեթինգ է անհրաժեշտ, բնականաբար այդ պաշտոնյայի դիրքը հաշվի առնելով մենք ես նույնպես կարող եմ դիտել, որ դա կարող է համարվել իսկապես միջամտություն։ Քննարկման ժամանակ ոչ միայն փաստաբանների անուն հնչեց, այլ նաև փաստաբանների մասին խոսվեց, այլ նաև քննիչների, դատախազների, այսինքն Ջանգիրյանը նաև նշեց, որ դատաիրավական ամբողջ համակարգը պետք է վեթինգի ենթարկվի։ Գիտեք, երբ որ հազար ներողություն, տեսեք, երբ որ մենք խոսում ենք արդարադատություն իրականացնող մարմնից, որը Մանձինս դատարաններն են, միայն դատարաններն են արդարադատություն իրականացնող մարմինը, երբ որ մենք խոսում ենք այդ մարմնում վեթինգից, այդ վեթինգն էլ ըստ էության տարբեր ձևով է արտահայտվում, մենք չպետք է մոռանանք դրանց արմատները։ Դրանց արմատներից մեկը, որը քրեաիրավական հարաբերություններում դրանք մեղադրանքի կողմն են եւ նախաքննական մարմիններն են, այո, այնտեղ նույնպես պետք է համապատասխանաբար վեթինգ իրականացվի, որովհետեւ դատարանում արդեն գալիս է պատրաստված գործը։ Դատարանները շատ անգամ կաշկադվածություն ունեն արդարադատություն իրականացնել հենց նրանց բերած ապացույցներով, հենց նրանց բերած հարաբերությունների կարգավորում այդ գրավոր ցուցմունքներով եւ այլն։ Եվ եթե այնտեղ որոշակի խնդիրներ կա, շատ հնարավոր է այստեղ արդարադատությունը թերի լինի, չիրականացվի, այսինքն արդարադատությունը եւ արդարությունը իրար հետ չհամընկնեն։ Եվ դա կարող է շատ հանգիստ օբյեկտիվ պատճառ լինի։ Մենք կարող ենք շատ հանգիստ դատավորին քննադատել, բայց երբ որ օրինակ տեսնում ենք դատավորի մոտ եղած արդեն պատրաստի գործը, տեսնում ենք, որ այո, այս դատավորը կարող էր այսպիսի դատավճիռ կայացնել կամ քաղաքացիական գործով կարող էր այսպիսի վճիռ կայացնել, որովհետեւ արդեն իսկ ապացույցները այդ կերպ են դասավորված եղել։ Դրա համար մենք ոչ միայն պետք է խոսենք արդարադատություն իրականացնող մարմինների վեթինգի մասին, մենք ընդհանրապես պետք է խոսենք իրավապահ մարմինների վեթինգի մասին, այդ թվում նաև որ արդարադատությանը մենք օժանդակող մարմին նույնպես որպես փաստաբաններ ենք հանդիսանում, իմ ասած օրինակի համար ձևերով նույնպես մենք կարող ենք նպաստել արդարադատության իրականացմանը, այո, ես համաձայն եմ ինքս որպես փաստաբան, որ փաստաբանների պալատում նույն կերպ պետք է տեղի ունենան ռեալ փոփոխություններ, որպիսի որևէ մեկը կաշկանդված չլինի մեր փաստաբանների պալատի մեղմ ասած եմ ասում հայտարարություններով։ Տիկին Կարապետյան, փոքր դիտարել ես ավելացնում, ու տարբերությունը փաստաբանների եւ քննիչ դատավոր դատախազ ու մնացած բոլորի միջև նրան է, որ քննիչ դատավոր դատախազը դա հարկատուների հաշվին վարձատրություն ստացող մարդիկ են եւ ունեն լծակներ, իշխանական լծակներ, հետեւաբար էսենց փորձել բերը կիսել նաև փաստաբանների հետ, ես օրինակ թողանեն, բայց առաջինը խնդիր ունենալու հենց Սիմոն Բաբայանը, որովհետև երևի թե քիչ մարդ կհիշի, բայց արդեն ժամանակա բավականին անց հետո ինչ բարեհաջող ինքը մասնակցեց լինելով փաստաբանական դպրոցի տնօրեն մասնակցեց բռնության, այսպես ասենց հետաքրքիր պայմաններով այդ քրեական գործով ինքը բարեհաջող որևէ պատասխանության չենթարկվեց, շատ հետաքրքիր էր իհարկե, այնպես որ առաջի պաշտոն չզբաղեցնելու բանի մեջ, այդ ցուցակի մեջ Սիմոն Բաբայանը լերուր առաջինը, որտեղ չի կարա բռնություն քարոզող, բռնություն կիրառող մարդը լինի այդ ցանկից դուրս մնա, էլ այդ վեթինգվողների եւ լուստրացվողների ցանկից դուրս մնա, ասում եմ այս հասկացա, որ ես մի հատ էլ ինձ բան ստորագրեցի ինքս ինձ, երևի հիմա հերթական սանկցիաները, որոնք անթիվան համար սանկցիաները, որոնցով որ մենք անցանք իդեպ այն ժամանակ էլ երբ Սասնա-Ծռեր ու Ժիրայր Սեֆիլյան գործերով մենք անցնում ենք բազմաթիվ, բազմատեսակ բաներ ենք անցնում, հա սանկցիաների ենք ենթարկվում։ Սիմոն Բաբայանը այն ժամանակ խորհրդի անդամ էր եւ ես շատ լավ եմ հիշում, թե ինչպես էին իրենք բարեհաջող կարողանում այն բոլոր պարագաներում, որտեղ իրանց գոլեգա փաստաբանները ճիշտ էին եւ պետք էր սատարել փաստաբաններին, փաստաբանների պալատը ինչ որ յուրահատուկ ունակություն ուներ ու որևէ կերպ չէր սատարում փաստաբաններին։ Խոսքը անձնավորված չի իմ մասին չի խոսքը, թե իմ ուրիշ գոլեգայի մասին է լինել խոսքը, ես նույն ջանասիրությամբ քննադատելու եմ։ Այնպես որ այս ցուցակում առաջինն լինելու են եւ Արա Զոհրաբյանը եւ Սիմոն Բաբայանը լուստրացվողների, թե ինչի էր այդպես եղել եւ մնացած բոլորը։ Պարզա որ պիտի դիմադրեին, բայց միջամտություն ես էլ չեմ ընդունում, հա, մենք ինչ որ տարբերակ, որ առաջարկեց գոլեգան ընդունելի է, դա կլինի մի տեսակ հենց այդ վեթինգի բանը, հա, ովքեր դուրս գան պալատից, բարձ կլինի, որ ընդգծված ոչ այդքան դրական վերաբերմունք ունեն, այնպես որ սա էլ է լուծում, բայց որ մենք համակարգում մեր մոտ էլ փաստաբանական պատմական խնդիրներ, դա ակնհայտ է։ Բայց ասում եմ, գիտեք ինչ, պարոն Ջանգիրյան, Գագիկ Ջանգիրյան, ասում եմ դուք ձեր համակարգում դորդուբեշ արեք։ Հա դուք ձեր դորդուբեշերը լուծեք, հետո եկեք փաստաբան։ Բայց տեսեք, այս շատ ներողություն ընդհատելու համար, տեսեք, ինչքան էլ մենք ասենք փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյան, Սիմոն Բաբայան, բայց եկեք մի բան ընդունենք որպես փաստ, որ մենք ենք ընտրել։
Մենք նորից ընտրել ենք։ Սենց, Այսինքն փաստաբանական համայնքը ես համոզված ընտրել է։ եմ, այո, փաստաբան ճիշտ է, միգուցե մենք որպես ընդդիմախոսներ չենք ընտրել, բայց մեծամասնությունը իսկապես ընտրել է։ Այլ կերպ է դրա համար ես որ ասում եմ օրինակ մեկ տարբերակ, որ կարող են նաև լինել այլ հետաքրքիր տարբերակներ, ավելի խելամիտ եւ ավելի առաջատար, այդ սկզբունքներն են կոտրում։ Տեսեք, փաստաբանական դպրոցում, փաստաբանական դպրոցը գտնվում է փաստաբանների պալատում։ Փաստաբանների պալատի նախագահը եւ փաստաբանական դպրոցի նախագահը ըստ էության փոխկապակցված անձիկ են։ Այսինքն, ինչպես եք պատկերացնում, ոնց կարող են փաստաբանները ընտրել այլ անձի, Եթե ոչ, Հատկապես երիտասարդ նորեկած, շատ հանգիստ տեղի ունենում օրինական ընտրություններ, երբ մենք ինքներս փաստաբաններս ընտրում ենք այն նախագահին, որը որ կա։ Այդ առումով մենք իրավական առումով որևէ պահանջ չենք կարող ներկայացնել եւ իսկապես դա միջամտություն կլինի։ Այլ հարց է, երբ որ մենք այս կամ այն իրենց գործողությունները բողոքարկում ենք, թեկուզ հայտարարությունների տեսքով, որովհետեւ իմ դուրը երբեք չի եկել, որ փաստաբանների պալատի նախագահը, խորհուրդը հանդես են եկել այնպիսի հայտարարությունները, որոնք իսկապես առնվազն իմ եւ շատ բազմաթիվ գոլեգաներին կալեմ, դրանք քաղաքական առնվազն ենթատեքստ ունեն։ Դրանով արդեն իսկ մենք ոնց որ թե հասկանում ենք, որ գոլեգաներից օրինակ որոշակիներներ, օրինակ շատ հանգիստ փաստաբանների պալատին անվանել են փաստաբանների շաքերների մեջ, փաստաբանների պալատ կուսակցություն։ Դա ինձ համար հաճելի չի, որովհետեւ ես այդ պալատի անդամ եմ եւ ուզում եմ փաստաբանների պալատը լինի իդեալական, առնվազն գոնե իդեալականին մոտ, որպեսզի կարողանա իր համայնքի շահերը ի հավուրս պատշաճի ներկայացնել։ Դա նաև առաջին հերթին հարված է հասցնում ինձ։ Դրա համար երբ որ ասում են փաստաբանների պալատի անդամ, այն ինչ որ գալիս է փաստաբանների պալատի մարմնի նկատմամբ, այդ ծլախները ուղղվում են նաև բոլոր փաստաբաններին։ Մի հատ էլ ասեմ ու վերջ։ Երբ համակարգը, պետական համակարգը կաշխատի ազնիվ մաքուր կոռուպցիայից դուրս, փաստաբաններ լինեն, միջնորդներ լինեն, ով ուզում է լինի, իրանք չեն կարողանալու այդ համակարգում իրենց նախասիրությունները, իրենց հետաքրքրությունները շահարկել։ Դա նորմալ է։ Ձեր համակարգը մաքրի, կես համակարգ ստիպված անել մաքրվել, ուրիշ տարբերակ չի ունենալու, բայց իհարկե մենք այստեղ էլ անելիք ունենք։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում է իրավապաշտպան Նինա Կարապետյանցի եւ փաստաբան Գևորգ Դավթյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։